Բարև ժողովրդյան, այսօր ուզում եմ ցույց տամ ձեզ ինչպես կարող եք գումար աշխատել ձեր հեռախոսի միջոցով կամ համակարգչով, երկու դեպքում էլ կարելի է։ Ուզում եմ ցույց տալ ձեզ երկու բոտեր Telegram-ում, որոնց միջոցով դուք կարող եք գումար աշխատել։ Ցույց կտամ ձևերը, ոնց են այդ տիպով գումար աշխատում։ Մինչ վիդեոյին անցնելը ձեզ խնդրում եմ, որ բաժանորդագրվեք իմալիքին, շատ կօգնեք դրանով ինձ, նաև լայքեր դնելով և լավ հաճելի կոմենտարիաներ գրելով։ Եկեք սկսենք մի անգամից։ Ցույց եմ տալիս երկու կայք, առաջինը Incomi Best-ն և երկրորդը Subscribe Bot-ը։ Ռեգիստրացիա լինքերը կլինեն այս վիդեոյի ներքևում, описаниеում։ Բացում եք այս click.ru-ը, այսինքն սիլկեն ու սխում եք ադգրես պրելաժինը, բացվում այդ բոտը Telegram-ում, սխում եք զապուստից, 6 գումարացինք, նշում ենք, որ մենք ռոբոտ չենք և սկսում ենք արդեն գումար աշխատել, սխում ենք զարաբոտեց ու մինչ Զադենյաներին անցնելը ձեզ առաջնային ընթացքում կտրվի երկու ինչ-որ բոտերի գրանցվել, այդ իրանց այս ադմինիստրատորների բոտերն է, որոնց դուք պետք է գրանցվեք, որոնց վրա դուք պետք է գրանցվեք, որից հետո արդեն ձեզ կբացվի այս էջը, բայց եթե խնդիրներ կառաջանան ինձ գրեք անպայման, թե Instagram-ով կպատասխանեմ, թե կոմենտներում գրեք կպատասխանեմ, թե Telegram-ով գրեք, ոնց ձեզ հարմար կլինի։ Իմ սաղ կոնտակտները այս описаниеում կլինի, այս վիդեոյի описаниеում։ Կա տարբեր ձևեր գումար աշխատելու, առաջինը պահուչից բոնուս, 0.1 ռուբլի դուք ստանում եք, ամեն օր ես արդեն ստացել եմ, սխում եք վրեն ու ստանում եք այդ բոնուսը։ Երկրորդը Զադենյաներն է, որը չեմ ուզում ցույց տամ, որովհետև շատ ժամանակ է խլում Զադենյաները ու ձեզ խորհուրդ չեմ տալիս այս տիպով կատարել, էսի թողեք ամենավերջը, որ բաբշե սին Զադենյա չկա, վերջում մտեք այս Զադենյաները։ Երրորդը այս վստուպից գրուպու, այստեղ կարող եք տեսնել, որ 0-ի է, այսինքն հիմա չկա այտենց Զադենյաներ, Զադենյանն է բոտ, այս Զադենյաներն է, 0.2 ռուբլի է տրվում, նաև պոստեր կա, որոնք դուք նայում եք, ամեն նայելու համար ձեզ տրվում է 0.05 ռուբլի, այսի որ այն պարապ մարդկանց համար է, ովքեր չեն սիրում տենց շատ գումար աշխատել ու սիրում են տենց ուղակի կտեսնել, սխում եք վրեն ու նայում եք այս, սխում եք այս փողի վրա ու ձեզ տրվում է 0.05 կոպեկ, այսինքն կտեսնելով դուք ստանում եք այդ գումարները, սխմելով դուք ստանում եք։ Լավ, վերադառնանք, այդ գումարը միանգամից նստում է, հետո եւ կա պատվիսացան ականալ, էլի 0.2 ռուբլի է, այդից ես ձեզ ցույց կտամ, իմ օրինակով եկեք սխմենք, պատվիսացան ականալ եմ սխմում, բացվում է սենց էջ, սխմենք վերիցիկ կանալու, ինքը մեզ տեղափոխում է ինչ-որ էջի վրա, սխմենք պատպիսացա, հետ ենք գնում և սխմենք պրավերից, այսինքն ստուգել, ինքը ստուգում է և տալիս է մեզ 20 կոպեկ, ու տենց էլի սխմենք զարաբոտեց, ընտրում եք տիպը Զադանյայի կատեգորիան և նորից պատպիսացա, հետ եք գնում և այդպես շարունակ դուք գումարը կաշխատում այստեղ։ Հետո սխմենք մոյ կաբինետ, ստեղ դուք կարող եք տեսնել ինչքան գումար եք աշխատել արդեն, ես 1 ռուբլի 30 կոպեկ աշխատել եմ, գումարը կարող եք հանել, երբ որ ստեղ կլինի արդեն 15 ռուբլի, 15 ռուբլուց արդեն գումարը կարող եք հանել ձեր Kiwi դրամապանակի վրա։ Всё ժողովուրդյան, էսի առաջի կայքն էր և անցնենք երկրորդ բոտին, բաբշե ես ես վերջերս հասկացա, որ համարյա թե բոլորին դուր է գալիս ես բոտերը, իրանցով շատ հեշտ է գումար աշխատելը և ձեռնտու է, սխմենք զապուստից, նորից սխմենք զարաբոտեց, ստեղ ասում են, եթե դուք ուզում եք բոտը օգտագործել, դուք պետք է պատվիսկա լինեք իրանց այս էջին, սխմենք պատվիսացա, սխմենք զարաբոտեց նորից, էլի պատվիսացա, սենց ինչ-որ տրեբովանյաներ ունեի այս բոտը, եթե ուզում եք աշխատել, սենց պիտի սենց այս իրանց բոտերին պատվիսկա լինեք, 7 գումարացինք 12 և ստեղ բացում մնեց այդ էջը, ստեղ ավելի շատ Զադենյաներ կան, կարող եք տեսնել, այս պահին դուք կարող եք աշխատել 126 ռուբլի, եթե կատարեք սաղ Զադենյաները և սաղ ինչ-որ մեզ տրվում է,
Բոնուս 0.02 ռուբլի, ամեն մի ընկերոջ համար ձեզ տրվում է 0.15 ռուբլի, զադանյաներ կա, ստեղ սիլկե քով անցնել կա, կարող եք նայել, խորանալ, եթե ձեզ հետաքրքիր է կվեստեր կա, կվեստերը կստացի լավ բան է, կարող եք անցնել, օրինակ առաջի կվեստը ուզում է ձեզնից, որ դուք հրավիրեք այս կայքում 10 հոգի և դրա համար ձեզ կտա 3 ռուբլի նվեր, ուտենց լիքը էլի կվեստեր կա, կարող եք նայել. Դա կանցնենք ամենահեշտերին, ցույց տամ, էլի պատվիսացանականալ, 0.22 կոպե կատարվում, սխում ենք պատվիսացանականալ, սխում ենք վերիցի կանալու, ու նորից հետ ենք էթում, պրավերից պատվիսկու, այս մեկը չեղավ չգի դեմքի, եթե չի լինում, սխում ենք կապուսի ձադանյա, ու անցնում ենք մյուսին, սխում ենք պատվիսացա, հետ ենք գնում, պրավերից, այսքեն ստուգել, և 22 ռուբլի մեզ, այսքեն 22 կոպեկ մեզ տրվում է. Ուտեն շարունակ դու կատարում եք այդ զադանյաները ու դրա դիմաց ստանում եք գումարներ, հենց երկու րոպեում սենց շուտ անում եք այդ զադանյաները ու ստանում եք ձեր գումարները, բավականին գումար կարող եք ստեղ աշխատել, ուղղակի ամենավատ մինուսը այս բոտերի այնա, որ զադանյաները պրծնում են, թե չէ արագության պահով ամենաշատ արագ ձևը գումար աշխատելու համար, ես արդեն 11 ռուբլի ունեմ, 11 ռուբլի 3 կոպեկ, այսինքն 30 կոպեկ, և այս կայքից գումար անելու համար պետք է հավաքել 25 ռուբլի և կարող եք ուղարկել Kiwi դրամապանակի վրա. Վսյո ժողովուրդ ջան, 2 բոտեր ցույց տվեցի ձեզ, անպայման բաժանորդը դրվեք իմ ալիքին, որ բաշի թողեք նոր վիդյոներ գումար աշխատելու հետ կապված. Գրեք կոմենտներ, եթե ինչ-որ հարցեր կամ պրոբլեմներ կառաջանան, անպայման գրեք կպատասխանեմ, հաջողություն ձեզ.